Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք.tv-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի նկարիչ, էզոթերիկ, աստղաբան Գուրգեն Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Դուք դեռևս նշել էիք տարի սկզբին, որ մետաղյա ցուլի տարին, բուն աստղաբանական տարին մեկնարկելու է մարտի 21-ին խոյ կենդանակերպի նշանով, հա՞։ Ըստ էության արդեն իսկ մեկնարկել է, ինչ է սպասվում մեզ արդեն բուն աստղաբանական տարում, ինչ ակնկալիքներ ունենանք մետաղյա ցուլի տարուց։ Այո, մարտի 21-ին սովորաբար ընդունված է համարել աստղաբանական նոր տարվա սկիզբը։ Դա նաև համընկնում է գիշերը հավասարի հետ։ Գիշերը հավասարը կարող է տարբեր դատաներում լինել, մարտի 19-ից մինչև 21-ը ընկած հատվածում։ Այս տարի օրինակ մարտի 29-ն էր օրը հավասարը, եւ դրա մեկնարկով սկսվում է, այո, աստղաբանական բուն նոր տարին առաջի զոդիակային նշանի մեկնարկով, եւ այն հին տարվա էներգիաները, որ այդքան սպասում էինք, արդեն կարող ենք համարել, որ ճանապարհել ենք եւ սկսում ենք նոր փուլ, նոր տարվա փուլը, եւ նախորդ տարվա բոլոր իր նշաններով զետեղված։ Չմոռանանք կարևոր միացում Յուպիտերի եւ Սատուրնի, որը 20 տարվա պարբերականություն ունի, եւ այս փուլից սկսած ավելի խոստանում է համենայն դեպս տեզերքը լինել ավելի հանգիստ, ավելի նոր, ավելի թարմացված էներգիաներով։ Այսինքն մուտքը միշտ, եթե կարող եք սա համարել դրական, ապա այսպես է սկսվում, եւ յուրաքանչյուր պատերաշրջան իր կարեւորությունն ունի։ Տարվա մեջ շատ կարեւոր դեր ենք հատկացնում մարտի 21-ին։ Ի դեպ, համաշխարհային այսպես տոնացույցի մեջ մարտի 21-ը աստղաբանի օրն է հենց։ Դրա համար պատահական չի, որտեղ ընտրել են հենց այդ 21 դատան, ոչ թե 19-ը կամ 22-ը, 23-ը, հենց այդ դատան, որ կապված է այսպեսի տեզերական կարևոր, ուրեմն, փուլի հետ, հա։ Իսկ Հայաստանի Հանրապետությանը բուն ինչ կանխատեսումներ ունեք, ինչ են հուշում այսպես ասած աստղերը։ Տեսեք, աստղաբանությունը իր հին բուն իրոք տրադիցիայով ըստ էությամբ չի զբաղվում գուշակությամբ, նաև կռահողականությամբ, նաև կանխատեսումներով։ Կանխատեսումներ լինում են, յուրաքանչյուր մասնագիտությունն ունի իր կանխատեսման բաժինը, որը վերցնենք։ Այս առումով աստղաբաններն են անում, սա մի կողմ, բայց աստղաբանությունը իր սկզբնախբյուրով, իր լինելիությամբ պատասխանատու է մարդու գիտակցության բարձրացման, բարձր հոգևոր վերելքի համար։ Այս գիտելիքները դրա համար են միայն ծառայում։ Եթե մենք նստենք, այսպես դարձնենք սա գուշակության նման մի բան, թեկուզ շատ խելացի ինտելեկտուալ այսպես երանգներ մտցնելով, ինքը ամեն դեպքում դուրս է գալիս բուն իրական աստղաբանության շրջանակներից։ Ես չեմ շրջանցում ձեր հարցը, Հայաստանն ինչ է սպասում։ Տեսեք, եթե ինչ ձևով էլ ձևակերպենք, ինչ է սպասում, դա միևնույն է փոխվելու է, քանի որ ամեն օր հայերը, մեր բնակչությունը, մեր ազգը փոփոխում ենք մեր ապագան, ներկայում գործելով խոսքերը, մտքերը, գործերը, դրանք ազդում են ամեն ինչի վրա, սա պարզ է, կարծում բոլորին հասկանալի է, բայց թե ինչպես կլինի, դա եւս կախված է մեզնից, բայց մեր գիտակից մեզնից։ Եթե մենք անգիտակից ապրենք կամ կիսագիտակից ապրենք, ապա մենք ընկնել ենք տեզերքի այն շրջանի մեջ, այն հատվածի մեջ, որը կարգավորվում է ավտոմատ կերպով, կարծես թե ծրագրավորված ձևով։ Այստեղ կարելի է որոշակի կրահումներ անել, ելնելով ասպեկտներից, մոլորակների դիրքերից, համաստեղությունների հետ կապված դասավորվածություններից, բայց սրանք շատ համակարգված են եւ դուրս են որովիցե էմոցիաներից կամ պահանջներից, այսինքն բնական վիճակն են բալանսավորում, եթե այսպես կարճ ձևակերպենք։ Մարդը կարող է իր ուժով փոխել իր իրականությունը եւ կնցաղը այնպես, ինչպես ցանկանա։ Մենք այսօր շատ խնդիրների առջև ենք կանգնել, ոչ միայն հայերս, ոչ միայն Հայաստանը, զուտ այն պատճառով, որ կիսագիտակից կամ անգիտակից ռեժիմի մեջ է մտած մարդու կենցաղը, միջին վիճակագրական մարդու կենցաղը մոլորակի մասշտաբով։ Այսինքն շատ խնդիրներ կան, որոնք ազդում են քայլերի, գործողությունների, մտքերի վրա, որոնք գիտակցությունից դուրս են մղված եւ ավտոմատ կերպով կասես թե այսպես հնազանդման վիճակի մեջ է մտնում։ Աստղաբանությունը նաեւ ուսումնասիրվում է այն պատճառով, որ դուրս գանք այդ
կանխատեսման շրջափուլերից, այսօր սա կլինի, հետո նա կլինի, հետո նա կլինի, դա այնպիսի իներցիոն վիճակը, որ մարդուն գրեթե դարձնում է այսպես խամաճիկ, բայց մարդը խամաճիկ չի, կարծում եմ։ Պարոն Հովանեսյան, դուք նշեցիք, որ մարդը իզոլյու է որոշակի գործողությունների ընթացք այլ ընթացքով հատանել, օրինակ ճակատագիրը հնարավոր է փոխել ձեզ։ Որպես աստղաբան։ Դե ճակատագիրը հնարավոր, տեսեք ճակատագիրը ինչ է ասել ճակատագիր։ Դուք ո՞նց եք հասկանում ճակատագիրը ինչ է ասել ձեզ։ Մի բան, որը դուրս է ձեր վերահսկողությունից։ Այո։ Եթե մենք չէ, մի ինչ որ երևույթներ, ինչ որ իրավիճակներ, որոնք դուրս են մարդու ազդեցությունից, գալիս են իր հետ պատահում է եւ այնքան է վերապրում, ինչեւ դա վերանա իր սպառի իրեն եւ դա համարում են այս ընթացքը, որում են ճակատագրականներ։ Սա շատ պրիմիտիվ մոտեցում է իհարկե, քանի որ հենց այնպես մարդու հետ ոչինչ չի պատահում եւ միևնույն ժամանակ կարող են հենց պատահական բաներ էլ պատահել։ Այսինքն հիշենք այն օրինակը, որ կիսամթության մեջ պարանը կարող է օձ թվալ, չէ՞, եւ հակառակը, եւ եթե օձ է թվածել, ուրեմն գործողությունները գնում են ընդեմ օձի, ոչի հետ ինչպես կվարվեք, բայց իրականում պարան էր, հերիքա լուսավոր էր, որ դա հասկանալ։ Սա այն պատահականություններն է, որ ամեն դեպքում կա մեր իրականության մեջ, դա եկլին երկաշար, կլին ինչ-որ կատակլիզմներ եւ այլն, ամեն ինչը չի, որ կապվում է մեկը մյուսի հետ։ Միևնույն ժամանակ կա նաեւ կաուզալ, այսինքն կապվածության շատ բարդ նուրբ սխեմա, որը հենց մարդն է կառուցում տարբեր ձևերով։ Յուրաքանչյուր միտք, յուրաքանչյուր ձգտում, ցանկություն, վաղ թե ուշ, եթե անհրաժեշտ էներգիա ձեռքբերում, դա իրականանում է։ Այստեղ հարցը նաև որ արդյոք բոլոր մտքերն ու ցանկությունները մարդը հիշում է իր, արդյոք բոլոր իր մտադրությունները, որ դրել է եւ ժամանակի ընթացքում մոռացել է, հետո այսպես հանդիպել է դրանց, դա չի համարում պատահականություն կամ չի համարում ճակատագրական։ Այս առումով ճակատագիր իհարկե չկա։ Միևնույն ժամանակ եւս կրկնում եմ, հանդիպում ենք շատ իրավիճակների, որոնք դուրս են վերահսկողությունից։ Դրա համար պետք է ավելի կրկնում գիտակից լինել, ինքնագիտակցությունը բարձրացնել, որ չթողնենք իներցիոն ինչ որ հոսանքները մեր տեղը, մարդկանց տեղը որոշեն իրենց կենցաղը ինչպես կդասավորվի, դրա անունը դնենք ճակատագիր կամ ինչ որ այլ նախախնամություն եւ այլն եւ այլն, ու ստեղից սկսենք տարբեր տեսակի սնահավատությունների մեջ մտնել։ Միևնույն ժամանակ նեղություն, ճակատագիր ասվածը շատերի համար դա խուսափում է պատասխանատվությունից։ Դե ճակատագիրեր եղավ, նախախնամություններ, ղեր ուժեր կան, որոնք մեզ կառավարում են եւ այլն եւ այլն, պատասխանատվությունից խուսափելու շատ տգեղ միջոց է ըստ ինձ։ Գոտը յուրաքանչյուր մարդ, եթե ունի գիտակցություն իր տված պատասխանատվության բաժինը հասկանում է առանց իրեն մատնանշելու, նա նաև պետք է գրի այդ ամբողջ պատասխանատվությունը։ Ուզի չուզի գրելու է, քանի որ ստեղ արդեն գալիս է երկրորդ ստադիան, կարմիկական։ Այս առումով ճակատագիրը կարող ենք այսպես ձևակերպել։ Պարոն Հովանեսյան, ի դեպ սնահավատության հետ կապված, մենք հայրս գիտեք, որ միշտ երեխաների անունները նորածինների դնում ենք տատիկների, պապիկների կամ ինչ-որ մահացած մարդկանց անուններով շատ հաճախ դնում ենք ի հիշատակ նրանց, որ իրենց հիշատակը վառ պահենք, եւ նաեւ կա այսպիսի տարածված տեսակետ, որ եթե ինչ-որ մեկի անունը դնում ես, այդ մարդու անունը նրա ճակատագիրը կապվում է տվյալ անձնավորության հետ, հետաքրքիր է աստղաբանության տեսակետից ձեր դիտարկումը, իրականում ինչ որ զուգահեռներ կան, թե դա ընդհանրապես սնահավատություն է։ Սնահավատության մեծ չափաբաժին կա, քանի որ մենք շատ երևույթներ, որ մենք անվանում ենք այսպես պապենական, ինչ որ ժողովրդական կամ ազգային, ազգային անվան տակ շատ տգեղ երևույթներ ենք փորձում թաքցնել, եւս անգիտակցության ամբողջ մեր եթերի ընթացքում այդ անգիտակցական ապրելու այսպես փաստերին ենք առնչվում, սա նույնպես դրա հետ է կապված, քանի որ տրադիցիաներ կան, որոնք ընթացքում փոխվել են, մուտացվել են եւ ակունքը չենք էլ հիշում ինչի։ Անունը իհարկե շատ կարեւոր է։ Անունը ունի իր եւ նումերոլոգիական թվային վիբրացիան եւ մարդու մասին շատ բան է խոսում։ Այսինքն անվան ընտրությունը շատ կարեւոր է։ Բայց անվան ընտրությունը պետք է ըստ ընդունված կարգի մորն է տված, քանի որ զգայական վիճակը մայրը ավելի ուժեղ զգում երեխայի այսպես էներգիան,
իր մեջ վերապրելով այդ երկու սիրտ, չէ, վիճակը, որ եղել էր, այսինքն նույն երկու գիտակցությունն էլ կա այստեղ, այսինքն մեկը մյուսին հաջորդող եւ հենց չենք չափազանցնի, որ ասենք հենց երեխան էլ հուշում է իր անունը շատ դեպքերում, եթե մարդ այնքան նուրբ զգացողություն ունի, ինտուիցիա ունի, որ լսի այդ ձայները, դա այդպես կլինի եւ անունը ճիշտ կընտրվի, այսինքն այստեղ շատ բաներ կախված է ուղակի զգալու հետ, գիտությունը, նումերոլոգիան եւ այլն աստղաբանական որոշակի պարբերաշրջը կարող են դրան օգնել նպաստել, որ ավելի լավ հասկանա ինտուիցիան, բայց սակայն շատ բաներ կախված է ուղակի զգալու հետ։ Անուն շատ կարևոր է եւ անվան փոփոխությունը եւս ազդում է որոշակի փոփոխությունների վրա, այսինքն այստեղ ճակատագրից խոսացինք, ճակատագիրը եթե համարենք ինչ որ քարտեզ մարդու կյանքի, որ եւս ինքն է գծում ուղղակի միգուցե գերգիտակցական, անգիտակցական եւ գիտակցական դաշտերում, այստեղ անգիտակցական եւ գերգիտակցական դաշտերից եկած քարտեզը կարող է օգնել, որ իր անունը ինչ որ ժամանակում փոխի, ազգանունը փոխի եւ այլն եւ այլն խնդիրներ կա, այսինքն որ հին տրադիցիաների նայենք, հին Եգիպտոսում 7 անուն էին դնում, գաղտնի են պահում իսկական անունը, սայն արդեն մի փոքր թուլացած Եգիպտոսի մասն են խոսքը, եւ ընդհանրապես անունների հետ շատ բան է կախված, հին քրմերը գիտեին աստվածների իրական անունները, դրան իրանց կանչում էին, ինչ որ փոփոխություններ են անում, մանիպուլյացիաներ, մի խոսքով դրանք տարբեր թեմաներ են, բայց անունը շատ կարևոր է։ Պարոն Հովանեսյան, ես հիշում եմ, որ դուք դեռևս 2019 թվականին ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ 2020 եւ 2021 թվականը, այդ երկու տարիները բեկումնային են լինելու Արցախի հարցի կարգավորման հետ կապված։ 2020 թվականին մենք տեսանք, որ ձեր կանխատեսումը ստայության իրականություն դարձավ ինչ որ առումով, իսկ ինչ է սպասում Արցախյան հարցի հետ կապված 2021 թվականին, ինչ այսպես սպասելիքներ ունեք։ Տեսեք, պատերազմի վտանգ 2020-21 յուրաքանչյուր կանխատեսում ունի իր կոպիտ ասած ժամանակահատվածը, այդ շրջանում ժամանակահատվածը ավարտվեց, ու տեսանք, որ այսպես կարող էր այսպես չդասավորվել, կարող էր իմ կանխատեսում լրիվ սխալ դուրս գալ։ Ես ուրախ կդեմ։ Եթե կստեյցյան բեկումի մասն էիք խոսում, բեկում, այո, այսքան կարող է միանգամից լրիվ ուրիշ ձևով գնալ, բեկում, այսպես բեկում եղավ, որը ոչ մեկս կարծում չենք ցանկանում։ Համենայն դեպս բացի հայերից բոլորը ցանկանում են կամ դրան նման մի բան։ Եթե մենք կարողանանք ինքնագիտակցումը բարձրացնել, ամեն գաղտնիք ստեղ է կախված, ըստ իմ կարծիքի, կարող եք ընդունել, կարող եք չընդունել։ Եթե մենք թողնենք ինքնահոսի process-ներին, միգուցե նրանք, ովքեր որ մեր վրա փորձում են ազդել, իրանք էլ են գտնվում այդ կիսագիտակից վիճակի մեջ։ Ես համոզված եմ, որ այդպես է գտնվում են։ Եվ շատ բաներ ուղղակի իներցիոն տգիտության հետևանք է։ Եվ շատ հարցեր կկարողանանք լուծել, եթե այդ խորը տգիտությունը կարողանանք արմատախիլ անել։ Դա շատ ցավալի process է, քանի որ շատ մարդիկ զրկվելու են այն իլյուզիոն կոմֆորտից, որի մեջ հիմա գտնվում են, և փոխենք ընդհանրապես մեր դիտարկման տեսանկյունը, ոչ թե փոխենք, այլ փորձենք մի այլ տեսանկյունից դիտարկել։ Մենք մի քանի կարծրատիպեր ունենք կախված հենց տգիտության հետ։ Դա կրթությունն է, որը գլխավոր տգիտության առաջացումն է, ինչքան է որ դա օրինակ լինի։ Դա ընդհանրապես չեմ քաղաքականացնում, իշխանության հանդեպ ունեցած վերաբերմունքն է, կարող եմ ասել կառավարի, բայց մենք փորձում ենք ինչ-որ միջնադարյան երանգ տալ, թակավոր, իշխան, իշխանա, ինչի մենք ոչ մեկս էլ, կարծում եմ ներկա շրջանում 21-րդ դարում այսքան ինֆորմացիա, ոչ մեկս էլ չենք ցանկանում, որ ինչ-որ մեկը իշխի մեզ, նույնիսկ եթե այդ ինչ-որ մեկը ինչ-որ առավելություններ ունի ենթադրյալ, իսկ եթե չունի էլ ու մի բան էլ ցածր է, ոչ մեկ չի ցանկանա մեր ժողովրդում, կարծում եմ, մենք ինչքան էլ որ մենք թերություններ ունենք, շատ հարցերում մենք առավել ենք հայերով, դա մեր միգուցե լեռներից է գալիս, մեր գեներից եւ այն եւ այլն, առանց փորձելու ինչ որ գերագնահատել, հա, ինքներս մեզ, ուղղակի փաստագրենք, որ հենց այդպես է, որտեվ այսքան դժվարություններից հետո շատ ազգեր ուղղակի կվերանային կամ այս պարտությունը շատ ավելի ցավալի կկրեին եւ կդառնար շատ ավելի դառը եւ ճակատագրական վատ իմաստով, բայց այդպես չի եղել, սա նաեւ մեր համատեղ կոլեկտիվ հոգեվոր ուժի մասն է խոսում
ինչքան է որ թույլացած է, ինչքան է որ այսպես կարծրատիպերով լի է։ Եվ վերադառնանք այդ տեղեկատվության հարցին, կրթության վերաբերյալ։ Մենք ունենք լուրջ այսպես թերացումներ այստեղ, բաց այն, որ են անորմալ ծրագրերը, որ մտնում են միջնակարգ կրթության շրջան, բացի այն նիրհը, որ տիրում է բուհերում, սա բոլորս գիտենք։ Ուղղակի բաներ կա, որ հենց մարդիկ չեն գիտակցում, այսինքն միգուցե ելնելով խորհրդային շրջանի այսպես կարծրատիպերից ելնելով, երեխային տալիս են տվյալ բուհը, այն մտքով, որ այդ բուհում լավ կրթություն կստանա, առանց հետևելու տվյալ բուհի պրոֆեսորա-դասախոսական կազմը ովքեր են, ինչ տեսակ կրթություն են տալիս, այդ գումարի դիմաց երեխան ինչ է ստանալու, կամ տվյալ աբիտուրիենտ ինքը պետք է հետաքրվի արդեն։ Նման հարցեր կա, որը չի տրվում։ Միջնակարգ կրթությունում էլ նույնը։ Մենք ասում ենք ուսուցիչների աշխատավարձը պետք է բարձրացվի, չէ՞, բայց չենք ասում որակյալ ուսուցիչների աշխատավարձը պետք է բարձրացվի։ Իսկ տվյալ դեպքում որակյալ ուսուցիչը կամ չի գնում դպրոց, կամ մի քանի հոգի կարող են մի դպրոցում 1-2, որ ուղղակի նվիրյալներ են իրենց գործը անում են ու գնում են այն կադրերը, որոնք վատն են, համաձայն են այդ ցածր աշխատավարձին, միգուցե իրենց ժամանակն են լրացնում, միգուցե իրենց հետաքրքիր է կամ ինչ-որ մի այլ նպատակներով։ Այսինքն այստեղ ունեցանք լուրջ թերություններ, որոնց մասին չի խոսվում։ Եվ եղավ, որ պոպուլիզմ է դառնում, որ ուսուցչի աշխատավարձը բարձրացնենք։ Այսինքն տգետ ուսուցչի աշխատավարձը բարձրացնենք, որ արտադրենք տգիտություն, այսպես չեղավ։ Հիմա ինչի՞ եմ այս հարցերին անդրադառնում, շատերի համար կարող է տարօրինակ թվալ, որ էզոտերիկան ինչ կապ ունի այս ամենիջի հետ, կապ ունի այնքանով, որ եթե տգիտության մի շղարշ կա, յուրաքանչյուր հոգևոր բարձր գիտելիք այսպես չի մտնի դրան։ Այդ բախում կառաջանա եւ ուղղակի անհասկանալի կդառնա։ Կրթությունը դա միշտ համարվել է բարձրաժեք մի բան, product, չէ՞, կամ մեր մոտ է կա Դիլիջանի դպրոց կա, որը բավական թանկ է այնտեղ սովորել, որտեղ կրթությունը բարձր է, ինքը իր ցենզը դրել է, սկսած շինությունից, ճարտարապետությունից, մինչև կադրերով եւ այլն, թե ինչպես կդառնա նոր կրթությունը։ Մենք այստեղ լուրջ թերացումներ ունենք, իհարկե ունենք, պահպանում ենք այդ թերացումները, արդյունքը սպահպանում ենք նույնը բուհերում եւ անընդհատ վերարտադրում ենք մի բան, որ մեզ պետք չի կամ մեզ սահմանափակում է, եւ մենք այն պոտենցիալը, որ կա երիտասարդության մեջ, մեղմ ասած ոչ թե օգտագործում ենք վատ իմաստով, այլ չենք օգտագործում, այլ այնպես ենք անում, որ ընդհանրապես օգտագործել չլինի, այսինքն վատ կրթություն ստանալով հիասթափությունների շրջան ապրելու, կամ լքում են, գնում են, կամ զբաղվում են մի գործով, որ իրենց պեճի ուղղակի պետք է հաց վաստակել, եւ այսպես մենք թերանում ենք շատ-շատ հարցերով։ Այսա ամիջականորեն ազդում է մեր ապագայի վերաբերյալ, ապագայի վրա։ Դուք ասեցիք 2020-2021 թիվը ավարտվեց, հիմա ինչ է սպասվում մեզ։ Հիմա ինչ էլ որ սպասվի, եթե մենք ունենք այսպիսի խնդիրներ, որ վաղ թե առաջ արդեն իսկ բացվել, արդեն բախվում ենք դրա առաջ, ինչքան է որ բարենպաստ իրավիճակներ ստեղծվեն, այո, բարենպաստ իրավիճակներ կան, բայց ո՞նց մենք առաջ գնանք, եկեք մի քիչ սթափ նայենք այդ ամեն ինչին, ո՞նց մենք օգտվենք այդ տեզերական բարձր վիբրացիաներից, բարձր դաշտերից, այդ թրիշքային աճից, եթե մենք ունենք այսպես տարական խնդիրներ, որոնք չգիտես ինչի չենք լուծում։ Դա օգուտը միայն հայ ազգին եւ հայի բարօրությանը։ Եվ մենք պետք է նաեւ համոզենք, կարողանանք ներկայացնել, որ մեր բարեկեցիկ լինելը վտանգ չի որևիցե մի երկրի, նույնիսկ այն երկրները, որ հիմա թշնամաբար են մեր հանդեպ դրամադրված։ Այստա արդեն մի այլ ուրիշ դաշտ է, որը կարծում եմ որպես քիչ թե շատ օրինակ կարող է ծառայել հենց Եվրոպան։ Շատերը օրինակ են բերում Գերմանիան եւ Ֆրանսիան, ինչպես կարողանում են այսօր համագործակցել, լավ հարևաններ լինել։ Իրանք լավ են կարողանում են այդ ամենը կատարել, որտեղ երկուսները զարգացման բարձր ցենզ են ապահովել ամեն մեկը իր դաշտով եւ կարողացել են մեկը մյուսի հետ ինչ որ շփման մեջ մտնել։ Կարողացել են այդ միջին զարգացման վիճակը բալանսավորել մեկը մյուսի միջև։ Եթե մենք ունենք այսպիսի դինամիկ տարբերություն հարևան երկրների հետ եւ ապագայի հանդեպ այսպես առհամարանք, ինչպես մենք կարողանանք օգտվել այդ բոլոր հնարավորություններից, որ ասենք ձերքը մեզ պատրաստել է։
Պարոն Հովանեսյան, մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ լարված է ամեն ինչ, հույզեր, կրքեր, բորբոքված են, բոլորը քննադատում են մեկը մյուսին, չարը, նախանձը, այսպես տիրում է ամբողջությամբ, ինչ անել պարոն Հովանեսյան, որպեսզի այդ լարվածությունը փոքրինչ թուլացնել, այս առումով ինչ անել, որն է պատճառը և ինչպես ձերբազատվել այս չարությունից, այս ատելությունից, այս իրար ընդդիմանալուց? Պատճառ չկա, ուղղակի այդպես է մարդը։ Եթե սկսենք այդպես կարճ, բայց ընդգծվեց վերջաշրջանում։ Վերջաշրջանում մենք ավելի շատ սկսեցինք տեսնել, քան ընդհանրապես։ Մենք ինկատուցում ենք այն հայերին կրկնում։ Սա գլոբալ երևույթ է, քանի որ այդ անգիտակից ապրելը, տգետ ապրելը բերում է շատ դաժան հետևանքների։ Տեսեք, նույն այս վիրուսի ֆիկցիան, որ կա, դիմակ, որը չի պաշտպանում ոչի բանից, վնաս է տալիս, բայց ստիպում են դնել։ Վակցինա, որը սպանում է ամեն օր մարդկանց, բայց ստիպում է, որ վակցինա արվի, իբր թե որ այդ վիրուսի դեմ գնա։ Այսինքն անտրամաբանական, շատ կարճ ասեցի, որ խորանամ ավելի հետաքրքիր բաներ կլինի, դա լրագողական թեմա է, կարծում եմ, բայց ինչքան անգիտակից պետք է լինի այդ որոշ մասը զանգված, որ հենց զանգված են իրենք, որ թույլ տա իր հետ այդպես վարվել։ Այսինքն այստեղ մենք բախվում ենք շատ խորը տգետ դաշտի։ Իսկ այդ տգտությունը միանգամից կլուսավորվի, եթե մարդ հասկանա իր գործողությունների հետևանքները, իր գործողությունները ինչից են բխում և արդյոք դա իրենն է թե չէ, և ընդհանրապես կարողանա կառավարել իր կյանքը, տեր լինել իր կյանքին։ Մենք շատ ժամանակ, հատկապես դժվարություններ ապրելով, այս օրերին դա կարծում փոքր ակտուալ է, այսպեսի մի նուրբ հոգեբանական կոմպլեքս է առաջանում, որ մարդը իրեն անօգուտ և անպետք է զգում, կարծես թե ուզում է հեռանա այդ ամեն ինչից, թողնելով իր իրավունքները, բայց չմոռանանք, որ մենք այստեղ ենք, որտեղ մենք արժանի ենք այստեղ լինելու, այս մոլորակի վրա, որ այս մոլորակն է մեր բոլորիս տունը, որ մենք ունենք լիարժեք իրավունքներ այստեղ արարելու և բարեկեցիկ ապրելու, ոչ թե գոյատևելու կամ ինչ-որ մեկի, այլ հենց մենք բարեկեցիկ ապրելու։ Ինչու, այստեղից պետք է սկսել այդ հարցերը տալ և պաշտպանել սեփական իրավունքները, ոչ թե պահանջել, մուրալ, խնդրել, պայքարել, միակ պայքարը, որ կա, դա ներքին տգիտությունը հաղթահարելու միջոցներն են, ձևերն են, այդ էգոյի դաշտը թուլացնելու, քանի որ այս ամեն ինչը իրեն ցույց է տվել տարբեր ձևերով, և գլոբալ, և նեղ դաշտերում, և այլ, և այլ, հաղթահարելը շատ ավելի հեշտ է, քան այն ժամանակ, երբ դա գեղեցիկ ձևերով ծածկվում է կամ փորձում է մարել։ Դրա համար շատ ժամանակ պետք է չի ձգտել մարել, ուղղակի միանգամից անցնել այլ դաշտ։ Եթե զգում եք, որ նեգատիվը շատացել է, իսկ բոլորը զգում են, զգում են, որ ինչքան են քայքայվում, իսկ սիրո ժամանակ դուք չեք կարող որից է նեգատիվ արտադրեք։ Մարդկանց էլ ասում է սիրի, դուրս է գալիս, որ այն ծանր իրավիճակում ինչ-որ մի հատ էլ պարտականություն ես դնում, միանգամից ընդդիմանում է, բայց պետք չի ասել սիրի, դա սիրելը դա բնական վիճակն է, այսինքն պետք է վերադառնա իր բնական վիճակին, համարենք սա որպես ինչ-որ փորձ, էքսպերիանս, որ ամեն մեկը իր ձևով անցել է, և եթե դա տհաճություն է պատճառում, եթե էլ չեք դիմանում, ուրեմն դադարեցրեք այդ փորձը և անցեք առաջ, փորձի արդյունքները վերցնելով իհարկե մեր հետ։ Որպես ուղիներ միցակ չստացվեց, որ մարդիկ պրակտիկորեն հասկանալ ինչ անեն, ուղղակի գիտակից վերաբերվել։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ մեր զրույցը ամփոփենք առաջիկա ամիսներին, մեզ Հայաստանի Հանրապետության գել լարված առավել ամիսներ են սպասում, նկատի ունեմ արտահերթ ընտրություններ են առաջիկայում, հա, և աստղերի դասավորվածությունը ինչքան էլ դուք նշեցիք, որ կանխատեսումներ, իրապես աստղաբանությունը կանխատեսումներով չի զբաղվում, այնուամենայնիվ կանխատեսում ունի, բայց գուշակություն և կռահողականություն չի, որ նստենք սպասենք այս դատային, կարևոր դատաներ կան, կարևոր շրջաններ կան, դա ապրիլի, մինչև ապրիլի 2-ը նույնպես շատ կարևոր անցումային փուլի մեջ են գտնվում, մարտի 14-ից հաշված, մեր վրա մեծ դեռ ազդեցությունը նոր-նոր է բացվում Յուպիտերի և Սատուրնի, որը 2020 թվականի դեկտեմբերի 21-ին եղավ, այսինքն 21-ից 21 ևս անցում ունենք, 2021-ը նույնպես, այսինքն 21-երի մեջ են գնում և հետաքրքիր պրոցեսներ են լինում, դրանք բոլորը ազդում են տարբեր դաշտերի վրա, հիմա ինդիվիդուալ փոփոխությունների շրջան է, և այսպես զանգվածային կարող է
շատերը ուղղակի չտեսնեն այդ կարևոր փոփոխությունները, որ տեղի են ունենում, անհատական է գնում, քանի որ մենք եւ համակեցության ընդհանուր դաշտ ունենք, քանի որ նույն տարերքներից են կազմված աստղերը, ամեն ինչ, ինչ յուրաքանչյուր նույնիսկ քիմիական նյութերը նույն էլեմենտներից է կազմված, ինչ որ մենք, մեր նեյրոնները եւ այլն եւ այլն։ Կապը այսպեսին է։ Գիտակցությունը նույնպես ունի իր տարբերությունները եւ նմանությունը։ Ընդհանրապես կա մեկ գերգիտակցություն, որի մեջը գտնվում ենք մենք, բայց սա մի ուրիշ թեմա է։ Հաշվի առնելով այդ ամբողջությունը եւ մեր յուրաքանչյուրիս տարբերությունը, որտեղ ներաշխարը մեր յուրաքանչյուրիս տարբեր է եւ այնպես ինչպես դուք ընկալում եք այս տաղավարը, մենակ դուք եք ընկալում, այնպես ինչպես ես եմ ընկալում այս տաղավարը, մենակ ես եմ ընկալում։ Մենք կարող ենք որոշակի եզրեր գտնել, որ կարողանանք օրինակ որոշել պատերի գույնը, կահավորանքը, դիզայնը եւ այլն։ Սա ընդհանրացված, մոտարկված, լավ բարկա չէ, հորինված հայերեն մոտարկված, այդ մոտարկված իրականության մեջ ենք եւ պետք է հասկանանք, թե ինչպես շարունակել, ինչպես գնալ առաջ։ Կհասկանա յուրաքանչյուրը իր գիտակցությունից ելնելով։ Կա կիսագիտակից վիճակ, կրկնում եմ, ներկապահին անգիտակից ապրողների մի մեծ զանգված եւ գիտակից ապրողները կան։ Ընդհանուր առմամբ արդեն բաժանումը տեղի ունեցել է, արդեն մարդիկ իրենց ընտրությունը կատարել են, թե ինչպես կապրեն մեծ հաշվով։ Այսինքն գերիշխում են անգիտակից ապրողների զանգվածը դեռևս Հայաստանի Հանրապետության։ Հայաստանում եւս ընդհանուր է ասված, եւ սա նույնպես դատողություն է, սա իմ տեսանկյունն է, կարող կարող համաձայնվել, կարող չհամաձայնվել, բայց այդ փոփոխությունը եւ գլոբալ փոփոխությունը մարդ մոլորակի համար եւ մարդ տեզերքի համար արդեն կատարվել է, մնում է արդեն համագույցյան նոր եզրերի փնտրման դաշտը։ Տեսնում եք, որ իշխանությունները իրենց իշխանությունը ընդհանրապես եմ ասում, այն մարդկանց, որ մենք օժտել ենք ավելի շատ բանով, քան իրենք արժան են կամ պետք է ընդհանրապես, մոլորակային դաշտով եմ ասում, իրենց լրիվ սպառել են, եւ այդ սպառման process-ը մենք տեսնում ենք։ Շատերի համար դա շատ ցավալի, ստրեսային ինչ-որ վիճակ է, այդ ստրեսը թոտան է։ Բայց պետք է հասկանան, որ յուրաքանչյուրս մեր կյանքի տերն ենք եւ մենք ենք կառուցում, առանց մեկը մյուսին խանգարելու եւ բարեկեցիկ դաշտում ապրելու միտված պետք է գնա, որ կարողանանք լինել հաջողակ։ Այսինքն մեկից մյուսին խլելով, մյուսին ինչ-որ բան էգոիստական մոտեցումները շատ դառը հետևանքներ են ունենալու։ Սա ուղղակի գեղեցիկ խոսքեր չեն։ Ընթացքում դուք կտեսնեք, թե ինչպես դա արագ քվանտային արագությամբ տեղի կունենա։ Եվ մենք ուրախ պետք է լինենք, որ այս շրջանում ենք ապրում, այս պատմական փուլում ենք ապրում, քանի որ շատ մեծ փոփոխությունների ականատես ենք լինելու եւ լինում ենք, ուղղակի պետք է կարողանալ տեսնել կամ չտեսնել, մնալ դաշտում ինչպես որ կա։ Շատերը գերադասում են իրենց նեղ դաշտում մնալ, դրա համար չեն տեսնում։ Պարոն Հովանեսյան, իսկ քաղաքացիական պատերազմի կամ առհասարակ լայնածավալ ռազմական գործողությունների վտանգ տեսնում եք։ Ես այդ հարցին այսպես պատասխանեմ. Ապագան ունի տարբեր ուղղվածություններ, տարբեր իրականացման հավանականություններ։ Չխորանալով քվանտային իրավիճակի մեջ, որ մեր հերոստատողներին չգցենք տարբեր իրավիճակների մեջ, ինձ էլ չասեմ, որ խուսափում եք կոնկրետ պատասխանից, ասեմ, եթե նույնիսկ զգում եք, որ նման ինչ-որ խնդիր կա, չպետք է այդքան էներգիա, այդքան հոգևոր լիցք դնել վախերի վրա։ Այդ պատերազմից վախենալը, կատակլիզմից վախենալը, չգիտեմ ինչից վախենալը, մարմինը կորցնելուց վախենալը, մահից եւ այլ բոլոր վախերը, ինչ դիմակով էլ հանդես գան, իրանք մնում են վախ։ Այդ վախը մարդուն քայքայում է, չի ստիպում ապրել, չի ստիպում լինել երջանիկ եւ խանգարում է նաեւ կողքիններին։ Այդ վախերը հենց զգացիք, արեք ինչ ուզում եք, մենակ թե այդ վախերը չլինեն ձեր կյանքում։ Արտահայտություն կա, որ վախեցիր վախից, այդ դրանից էլ մի վախեցեք, այսինքն դրանք բոլորը հավանական մոտեցումներ են եւ ոչ մեկ վերջնականապես չգիտի ինչ է կատարվելու։ Եվ եթե նույնիսկ այդպես ինչ-որ ինչ-ինչ նպատակներով մարդիկ ասում են, որ միգուցե մեկը սթափվի, միգուցե մեկը ինչ-որ մի որոշում կայացնի, ամեն դեպքում շատ վտանգավոր է, որ դա դառնա ինչ-որ կենցաղ կամ ներաշխարի մոտեցում։ Եթե ինչ-որ քրիտիկական ասած սկսեց հավատալ, հետո որ մի բան անընդհատ ասեք, մի օր իրականություն կդառնա իհարկե։ Բայց եթե հակառակը անենք,
Ինչու՞ մենք պետք է անընդհատ մտածենք պատերազմի մասին, անընդհատ պետք է մտածենք ինչ-որ կորուստների, վախերի եւ այլն եւ այլն։ Միգուցե սա ներշնչվում է, միգուցե սա էլ ինչ-որ մի process է, որը պետք է մենք այլ մեր հոգեվոր գիտակից դաշտով մարենք ուղակի։ Իսկ ոչ մի գիտակից էակ, հասկանալով իր ուժը, իր կարողությունները, չի գնում վախերի մեջ եւ վախերով չի կարա ապրել ուղակի։ Նշանակում է սա էլ որոշակի պայքար կա ճակերտներով, որ պետք է համապատասխան լուծում ունենա։ Ուղղակի չվախենակ վերջ։ Սա ավելի հեշտ է, քան վախի մեջ ապրելը։ Շնորհակալ եմ ձեզ, այս պարոն Հովանեսյան, այս չափովանդակ հարցազրույցի համար։ Իհարկե ժամանակը թույլ չի տալիս, որ մի փոքր բացեմ բոլոր ճակերտները, քան որ յուրաքանչյուր կետ դրա պահանջում է, բայց ինչքանով որ հնարավոր է։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ։